Ոչ միայն Ուկրաինայի, այլ նաև ԱՄՆ-ի հետ Ռուսաստանի ջրերը մի հունով չեն գնում։ Օր-օրի ավելի են լարվում ԱՄՆ-Ռուսաստան հարաբերությունները։ ԱՄՆ-ն շարունակում է մատ թափ տալ Ռուսաստանի վրա։ ԱՄՆ-ն հիմա ավելի շատ ուկրաինական կողմի վրա է ծանր նժարի քարերը դնում։ Թրամփը հույս է տվել խոստացել Զելենսկուն, որ եթե Ռուսաստանը չդադարեցրեց պատերազմը, Ուկրաինան Եվրոպայի եւ ՆԱՏՕ-ի օգնությամբ կարող է վերադարձնել Ռուսաստանի գրաված բոլոր տարածքները։ Պուտինն ու Ռուսաստանը տնտեսական լուրջ դժվարությունների են բախվում եւ հիմա Ուկրաինայի գործելու ժամանակն է։ Այն ժամանակ, որ նա նոր էր եկել իշխանության, նա քննադատում էր Ուկրաինայի ղեկավարությանը, Եվրոմիության ղեկավարությանը եւ ԱՄՆ-ի նախկին ղեկավարությունը, այսինքն Ջո Բայդենի վարչակազմը։ Թրամփը փոխում է այդ մոտեցումը եւ ասում է ՆԱՏՕ-ն, եվրոպական երկրները, եթե ուզում են օգնեն Ուկրաինային, կարող են գնեն այդ զենքը, այսինքն ԱՄՆ-ն էլ չի ծախսում, նա մենակ աշխատում է։ Այսինքն Թրամփի օրոք այդ ԱՄՆ-ի համար ձեռնտու իրավիճակը դարձավ ավելի հետաքրքիր։ Թրամփը համարում է, որ Ռուսաստանը 3.5 տարի անհաջող պատերազմում է Ուկրաինայի դեմ, մինչդեռ իսկական ռազմական տերությունն ըստ ԱՄՆ նախագահի կհաղթեր մեկ շաբաթում։ ԱՄՆ նախագահը հերթական պատժամիջոցներն է ցանկանում կիրառել Ռուսաստանի դեմ, ներառելով խիստ մաքսատուրքեր։ Թրամփը հորդորել է Եվրոպային դադարեցնել ռուսական էներգակիրների գնումը։ Եթե Ռուսաստանը պատրաստ չէ պատերազմը դադարեցնել ու գործարք կնքել, ապա Ամերիկայի Միացյալ Նահանգները լիովին պատրաստ է շատ խիստ մաքսատուրքեր սահմանել, որոնք կարծում եմ շատ արագ կկանգնեցնեն արյունահեղությունը։ Մենք կտեսնենք, որ նա ձեռնտու է Ամերիկային։ Եվրոպան զրկվում է ռուսական ռեսուրսներից, Ռուսաստանը զրկվում է Եվրոպայի տեխնոլոգիաներից եւ երկու այդ քաղաքական եւ տնտեսական սուբյեկտների տնտեսության աճը կամ դանդաղումը կամ ընդհանրապես կանգնում։ Ռուսաստանից սակայն հակադարձում են Թրամփին։ Կրեմլի խոսնակ Պեսկովն ասել է, թե երկրի տնտեսությունը կայուն է, իսկ ռուսական զորքը դանդաղ առաջ է շարժվում կորուստները նվազագույնի հասցնելու համար։ Թրամփի գնահատականը հիմնված է միակողմանի տվյալների վրա, որոնք նրան փոխանցել է Զելենսկին։ Պեսկովը հայտնել է, որ եթե հիմա Ուկրաինան չի ցանկանում եւ պատրաստ չէ բանակցել, հետո իրավիճակն ավելի վատ կլինի։ Անդրադառնալով Թրամփի գրառմանը, թե Ռուսաստանը թղթե վագրի տեսք ունի, աննպատակ կռվում է Ուկրաինայում, Կրեմլի խոսնակն ասել է, թե Թրամփի հայտարարություններն արվել են Զելենսկու հետ շփումից հետո եւ ամենայն հավանականությամբ այն տեսլականի ազդեցության տակ, որը ներկայացրել է Զելենսկին։ Պեսկովը հայտնել է նաեւ, որ Մոսկվան պատրաստ է երկխոսության, բայց Կիևը պասիվ դիրք է բռնել եւ հավանաբար փորձում է հովանավորներին ցույց տալ կռվելու ունակությունը։ Ռուսաստանի ղեկավարությունը իհարկե ուզում է այս պատերազմը շուտ ավարտվի, բայց չի ուզում պարտվի եւ եթե ընտրությունը այդպեսին է, ապա շարունակելու է պատերազմը եւ գուցե նոր միջոցների է դիմելու, նկատի ունեմ գուցե նոր մոբիլիզացիա կամ նոր դաշնակիցների ներգրավում եւ այլ։ Ըստ վերլուծաբանների այս ամենն ուղիղ պրոյեկտվում է մեր տարածաշրջանի վրա, քանի որ Ռուսաստանը չի պատրաստվում դուրս գալ Կովկասից։ Այդ երկիրը սակայն չունի անհրաժեշտ ռեսուրսներ արձագանքելու եւ իր շահերն ապահովելու համար։ Հարավային Կովկասով ինչ խոսք, հետաքրքրված է նաեւ Արևմուտքը նոր ճանապարհներ կառուցել, զենք զինամթերք տեղափոխելու համար Միջին Ասիա եւ էներգետիկ ռեսուրսներ տեղափոխել այնտեղից Արևմուտք։ Սա անվտանգային առումով խիստ կարեւոր է Ռուսաստանի համար, քանի որ Միջին Ասիայի էներգետիկ ռեսուրսները կարող են միջազգային շուկայում փոխարինել ռուսական էներգետիկ ռեսուրսներին։ Ռուսաստանը հասկանում է, որ արագընթաց գործողությունները, որոնք Արևմուտքը ցանկանում է իրականացնել տարածաշրջանում, պետք է կանխել եւ առաջնահերթ հաղթանակ տանել, հետո միայն անցնել տարածաշրջանային մյուս խնդիրներին։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։